Դիմում եմ մեր այն հայրենակիցներին, այն տասնյակ հազարավոր մարդկանց, որոնք հենց հիմա նայում են մեր այս հանրահավաքը հազարավոր ալիքներով։ Սիրելի հայրենակիցներ, խաղաղություն բառը Թուրքիան և Ադրբեջանը դարձրել են խայծ։ Եվ այդ խայծով մեզանից կորզում են այն ամենը, ինչ որ իրենց պետք է, առանց զոհտալու, անվճար, առանց ջանքեր գործածելու և ամենատխուրը հենց մեր ձեռքերով։ Իրենց երազանքների իրականացումը հնարավոր է դարձել միայն մեկ պատճառով, ոչ թե որովհետև մենք թույլ ենք, ոչ թե որովհետև մենք հնարավորություններ չունենք, այլ դա այդ երազանքները, թուրք-ադրբեջանական երազանքները իրականություն են միայն այն պատճառով, որ մենք բավարար չենք պայքարում և համաձայնվել ենք հանձնվել։ Հիմա ուզում եմ հարցնել, դուք համաձայնվել եք հանձնվել, դուք համաձայնվել եք դառնալ Թուրքիայի կախյալ պետություն, չեմ լսում, համաձայնվել եք, այ հենց այդ պատճառով են անհանգստանում։ Եվ ես այս ամենը ձեզ ասում եմ, սիրելի հայրենակիցներ, քույրեր ու եղբայրներ, ես ձեզ այս ամենը ասում եմ ոչ թե որ դուք սա չգիտեք, ոչ թե որ դուք չեք հասկանում ինչ սպառնալիքներ կան, այլ ասում եմ, որպեսի բացահայտեմ խոստացածս գաղտնիքը, հիմա այդ գաղտնիքն եմ բացում, դատելով ամեն ինչից, և սա ես որ ասում եմ որպես իրատես, ռեալիստ մասնագետ, դատելով ամեն ինչից, Թուրքիան և Ադրբեջանը, տեսնելով այս պայքարը, գիտակցում ու հավատում են, որ մենք կարող ենք ոչ միայն հաջողել այս պայքարը, այլ կանգնացնել իրենց հաղթական ընթացքը։ Մեր թշնամիները, սիրելի հայրենակիցներ, պարզ բառերով ասած, ավելի շատ են հավատում մեր ուժերին, քան այս պահին մենք ենք հավատում։ Մեր թշնամիները հավատում են մեր բոլորի ուժերին, որովհետև շատ լավ ուսումնասիրել են մեզ, շատ լավ հիշում են Արցախյան առաջին հաղթական պատերազմը, ամեն օր տեսնում են ու հասկանում են, որ եթե մենք միասնական ոտքի ենք կանգնում և հավատում ենք մեր իսկ ուժերին, մենք ինչ ենք անում, մենք հաղթում ենք։ Տարօրինակ է, որ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի ամենակարևոր հրապարակում ես ստիպված եմ ձեզ ասել, մեր բոլոր հայրենակիցներին ասել, որ թշնամին հավատում է մեր ուժերին, և այդ հավատը իրենց մոտ առաջացնում է անհանգստություն, առաջացնում է անհանգստություն, որ իրենց բոլոր ծրագրերը կտապալվեն, այո, նրանք անհանգստանում են, որովհետև պայքարը կարող է տապալել մեր պետությունը լիարժեք կախման մեջ դնելու իրենց ծրագիրը, էլի բավարար է կարդալ և տեսնել, թե ինչ են ասում, իրենք անհանգստանում են, որովհետև էլ չեն կարողանալու գրչի մեկ հարվածով, մեկ օրում, մեկ գյուղ և 10 գյուղ ուղակի գրավել, չեն կարողանալու, այդ դրա համար են անհանգստանում, իրենք անհանգստանում են, որովհետև գիտեն, որ ձեր, մեր բոլորիս պայքարը բերելու է ոչ թե թուրքական, այլ հայկական խաղաղություն։ Սա է միակ իրական Հայաստանը, եվ որ իրական Հայաստանն է թելադրում հայկական խաղաղությունը։ Սա է մեր հաղթանակի բանաձևը։ Թուրքիայի նախկին ղեկավարներից մեկը վերջերս հայտարարել է, Թուրքիայի համար լավ ժամանակ է իր ուզածը Հայաստանից վերցնելու համար։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր այս հրապարակում ենք, որովհետև ոչ միայն չենք ուզում թույլ տալ մեզանից նոր տարածքներ, նոր կյանքեր խլել, այլև գիտենք ինչպես դա անել, և ամենակարևորը, պատրաստ ենք վերցնել պատասխանատվություն այդ հաղթանակը կերտելու համար։
Մենք այստեղ ենք։ Մենք այստեղ ենք, որ փակենք մեր պետության համար ստեղծված թուրքական ժամանակը եւ վերաբացենք հավերժական Հայաստանի ժամանակը։ Եվ վերջինը, Այս ամենին, այլ բառերով ասած, անվտանգ, ուժեղ եւ զարգացած դարձնալու բանաձևը, սիրելի հայրենակիցներ, ըստ իս ունի 3 պարզ պայման, ընդամենը 3 բան հաջողելու համար։ Առաջինը՝ գիտակցում, որ այս պահի զիջումները անվերջանալի են, մտնելու են այդ զիջումները ցանկացած հայի տուն, անկախ նրա քաղաքական հայացքներից, զբաղեցրած պաշտոնից, ունեցած եկամուտից, մասնագիտությունից եւ նույնիսկ սիրած ֆուտբոլային թիմից։ Անկախ այդ ամենից զիջումները մտնելու են ցանկացած հայի տուն։